Ողջույններ, սիրելի հետևորդներ ջան, ինչ ենք անում առավոտ շուտ, միասին կոֆե ենք խմում։ Վայելում ենք կոֆեն, էն էլ էս ամենահամով, ամենասպասված առաջի բաժակ կոֆեն, ամենահամեղ կոֆեն ասա։ Ու կոֆես խմում եմ և ինչ եմ մտածում, ասում եմ, մարդ կարա առանց կոֆե դիմանա։ Առանց կոֆե դիմանա։ Ու մտքով գնացի այն 90-ական թվականները։ Երեխա էի, հիշում էի, որ մի պահ կոֆե չկար, այնքան դժվար էր ճարվում։ Մարդիկ նույնիսկ գարի էին բովում, չգիտեմ, աղում խմում, հետաքրքիր իրանք իրենց այդ կոֆեի հարցը լուծում էին։ Հետաքրքիր ա, չէ՞, բայց ու հիմա էլ, ինչու չէ, կարանք խմենք, կարանք չխմենք։ Կոֆեի դեֆիցիտը, դա կոֆե չլինելը, դա չարյաց փոքրագույնն է, այդպես եմ մտածում։ Կարանք առանց կոֆե էլ ապրենք, ինչ ա։ Օդ չի, ջուր չի, մի խոսքով։ Բայց դե առավոտ շուտ հաճելի է, որ մի բաժակ կոֆեն խմենք, վայելենք։ Գնումներ ենք կատարել, սովորական առօրյա գնումներ։ Դե հացը անպակաս է, երկու հատ մատնաքաշ, այստեղ յոգուրտ, մածուն, ապուրի ձավար, վարունգ, պղպեղներ, այնքան սիրուն են, որ նայում ես, գայթակղվում ու վերցնում ես, բրոկոլի, նրբ երշիկ, բանան, ամենակարևորը, որ ամենաշատն են սիրում, բանան, այստեղ փոքրիկ լոլիկներ, չիպս, արևածաղիկ, թեյ, մեր թեյերից էլ չկա, այն որ միշտ վերցնում ենք, էս սրանից վերցրեցի փոքր տուփ, փորձենք տեսնենք, հա։ Գիշերը թեյ չկա։ Չէ, հեսա վերել եմ թեյ։ Հա, ես էլ բացում եմ, ուզում եմ չայ խմեմ։ Հա, մեկ արել բոլորին։ Թեյ չկար, ակցիա էր թեյի, հա։ Բողոքի ակցիա, էլի։ Էսա, էն կանաչից չկա, էս եմ բերել փորձենք։ Ինձ թվում է, էս էլ համով կլինի։ Այստեղ, հա, ռախշա, էս ժավելից շատ լավն են։ Հա, ինչպես միշտ, լամպ, որ հաճախակի է վառվում, գրում եք էկոնոմ լամպ վերց, բայց սրանք շատ լավ են, նրանք մի տեսակ գույնային չի։ Չիա և կտավատ։ Ես վերցրել եմ ինձ համար, որ մի քիչ նիհարենք։ Էս մարդ մերին ուզում ա չաղանա, ես էլ ուզում եմ նիհարեմ։ Էս սրանք մածունով կուտեմ կտավատը, շատ օգուտ է մեր սիրած մակ կոֆեից և ամանի սպունգ, երեխաներին էլ կակա, կոնֆետ։ Ովքեր են դժգոհ այսօրվա գնումներից։ Ես։ Ինչ էիր ուզում։ Սոկ ես մոռացել։ Աշա, դու սոկ չէիր դրել, դե որ վերցեիր։ Էն մեր սոկը չէր։ Բա, ես էլ իմացա մեր սոկն էր։ Լավ, հոնի կամպոտ։ Հոնի կամպոտ կխմեք, ոչինչ, կորած տեղ չի։ Ես էլ իմացա այն դեղին սոկը մերն ա։ Այն որ դրած էր, չէ՞, էնդ։ Ես էլ գիտեմ դու էիր վերցրել։ Այս էլ է գնումները, հիմա ինչ ենք սարքելու։ Բանան։ Բանան ենք սարքում, տապակում։ Չէ, գիտեք ինչ։ Մերի, այն ինչ ես ուզում սարքես։ Բանան եմ բանում։ Հարում։ Այն հասածները վերց։ Հասած է։ Այն մյուսը ավելի հասած էր։ Օրհնում եմ ու միանգամից սիրում եմ շատ ուտել։ Բա չիրը ինչքան համով ա։ Ինչ չիր։ Բանանի։ Ա։ Ով կարող է հաստատել։ Աշոտը։ Դրան ինչ ես ավելացնելու, Մերի։ Դա մի բան եմ տեսա։ Չիկներս վերջացան։ Ոյ, այսքան մնաց։ Էսի ինչ ա անում, չաղացնում, ա, բանանը։ Սիրելի հետևորդներ, կրկին ու կրկին ողջույններ, բարևներ, բարի օր բոլորիդ։ Անցա խոհանոց ուտելիք պատրաստելու։ Մնացեք ինձ հետ իմ խոհանոցում ու տեսեք, թե ինչ եմ պատրաստում, ինչ պատվերներ եմ ստացել այս անգամ։ Արդեն տեսնում եք, կարտոֆիլը լվացել եմ, կեղևները մաքրել ու պյուրե եմ պատրաստում։ Պյուրե եմ ուզել։ Մի փոքրիկ բրոկոլի եմ վերցրել, հետ էլ կսարքեմ հետը ինչ որ մի հավեսին բան ու կուտենք, հետո էլ ինչ պետք է պատրաստեմ, չգիտեմ։ Շատ-շատ ուտելիքներ կան, մենակ թե ուտող լինեն։ Ահա։ Չնայած որ պյուրեն էլ մնա, կարող եմ պերաշկի պատրաստել, բայց ես տեսել եք, որ պերաշկին սիրում եմ, այսինքն ավելի համեղ է մեր համար, որ կեղևներով եմ խաշում։ Այդպես։ Եվ մի փոքր ջուր։ Ահա, թող եփվի։ Եվ ես մտածեմ բրոկոլին ինչ անեմ, ինչ սարքեմ։ Այս էլ մի ջուր թող եռա, բրոկոլին կխաշեմ մի թեթև։ Կիսեմ։ Պյուրե, բրոկոլին։ Ինչը։ Բրոկոլին, ասում կարող չուտեք։ Անցած անգամ ասեցի, Աշոտն ասեց, ես չեմ սիրում, չեմ ուտում։ Լիլիթը չի ուտում, բերել էի ճիշտն ասած իմ համար, դու սիրում ես։ Չէ, հեսա տես ինչքան ա լինում։ Ես ու դու կուտենք, միայն ես և դու։ Աշոտը ասում է, ես չեմ սիրում, անցած անգամ էլ էի ուզում առնեի, Աշոտը չթողեց, ասեց չենք ուտում։ Հա, ես էլ եմ սիրում։ Ահա, տես հիմա ինչքան ա շատանալու, Մերի ջան։ Կտրատում ենք, սենց առանձին մի հատ լվացել եմ իհարկե, բայց դե մի հատ էլ կլվանանք։ Թեթև խաշեմ, ինչով ես դու սիրում։ Երևի ձվով սարքես, հա, Ձվով։ Հա, ձվով։ Հա։ Ինչ սիրում ես, մամ։ Հա։ Ո՞վ է ասում քիչ է, Մերին էր ասում քիչ է, հա, Մերին։ Ահա, այսքան եղավ։ Ես գիտես ինչ էի որոշել, որոշել էի էս խաշեիմ, պղպեղ էիմ առել, պղպեղը կտրատեիմ, ավելացնեիմ, գազար, կանաչի, բուսայուղ, սալատ սարքեմ։ Դու ձվով ես ուզում, լավ, ձվով կսարքեմ։ Ահա։ Լվացել եմ, բայց էլի կլվանանք։ Ծաղկակաղամբ էլ եմ սիրում, անցած օրը կար է, էլի ուզեցի առնեի մասին, ով ա ուտում, բայց Լիլիթը ծաղկակաղամբ սիրում ա, բրոկոլի, հա, հեսա կբերեն, էս քանի օրը թարս ա, չեմ բերում, այն որ սարքել էի, տոմատով, դու կերար, չէ՞։ Որ բերեն, ուշադիր եղեք։ Պապայից հարցրեցի, պապ, դու ես սարքե, ասեց, չէ, մամա դա սարքե։ Ես եմ սարքե, տորը ես, պապատ միշտ բանա, խաշում ա իրա ձևով, ջեռոց ա դնում։ Այսօր ուշադիր եղեք, որ ձուկը գա, տիտ, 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 սիգնալ տան։ Նեն այն անգամ էն ինչ քոն էին գալիս, վրա, վրա, թող ջուրը եռա, մինչև եռա ես մի հատ աղ եմ անում, աղ լցնեմ ջրի մեջ։ Շատ աղի չանենք։ Թող եռա։ Այստեղ տեսնենք ինչ է կատարվում։ Չէ, դեռ չի եռում։ Եվ հատ-հատ այս սիրուն կանաչ, հա, սիրուն կանաչ բրոկոլիները լցնեմ, թող մի թեթև խաշվի, հանեմ ձվով տապակենք։ Լավ, ամանը ես, վերջ։ Էսի շատ պետք չի, հա, որ խաշվի։ Մի թեթև, մի եռ գալիս ա, մենք պետք է անջատենք։ Ասեմ, որ բրոկոլին թե մարինացված, թե խաշած, թե տապակած պահպանում է իր վիտամինները։ Կարտոֆիլն է եռած, լավ ա, Լիլիթն էլ ահազանգել ա, Լիլիթն էլ ա գալի, հենց մինչև հասնի տուն, պյուրեն, ուտելիքը պատրաստ կլինի։ Էն երկու հատն է հանի։ Լցրու մեջը։ Ահա, բրոկոլին անջատեմ։ Մի հատ մեծ օքսետ էլ դնում մեջ։ Բիբար էլ կա մեր։ Էս էլ է։ Դեղին գույնը հանի կտրի։ Վայ, վայ, սերմերը։ Վայ, վայ, սերմերը։ What? Վայ, վայ, վայ։ Ճիշտ է, մոռացել եմ, բա ես սերմերի համար եմ առնում։ Դու գիտեք, առնում եմ, որ ուտենք։ Գիտեմ, որ սերմերի համար ես առնում։ Հա։ Սերմերի համար, որ ցանեմ լինեն։ Բայց անցած տարի չէիր ցանել։ Անցած տարի բոլոր իմ պղպեղները չորացան։ Մոռացել ես։ Ինչ չորացան։ Չորացան։ Սենց տապակեմ, ձուն լցնեմ, չէ՞։ Հա։ Ձվով բրոկոլի։ Ոնց պատվերը տալիս են, նենց է կատարում եմ։ Ահա, այսի դնենք այն կողմ ու տրորեմ։ Եվ վերջում էլ յուղը կդնեմ։ Մի լավ յուղ դրեցի ու խառնեմ։ Սիրելի հետևորդներ, դե բրոկոլին էլ կլցնեմ այս փոքրիկ ամանի մեջ, ինձ թվում է տեղ կանի։ Շատ չի ինքը։ Անպայման տեղ կանի։ Ես ինչից վերադրես։ Կց չէ, մոռացանք առնում։ Տարաշ։ Մի քիչ է տար էս։ Էս բարի ախորժակ, չէ՞։ Ճիշտն ասած, ուզում եմ համ սեղանը հավաքեմ, համ էլ ոտքս կախ եմ գցում։ Ասի Լիլիթը գա, որ հաց ուտի։ Լիլիթին եմ սպասում։ Լիլի, ոյ, եկավ իմ Մարալը դպրոցի։ Բայց այսպես Լիլիթը որդներ։ Լիլիթը, տեսեք այսօր ինչքան սիրուն է, այս հագուստները Տեմուինն է, չէ՞։ Տեմուի հագուստներն է հագել։ Մի հատ շրջվի հետը, մոդացի։ Թեմու, Թեմու, Թեմու։ Շատ սիրուն է այս ազում։ Հələ գնա, ասեք, որ սիրուն է։ Մազերդ էլ լավ երկար էլ ա, Լիլիթ։ Դե գնա փոխվի, լվացվի, արի նոր։ Գնա փոխվի նոր, Լիլիթ ջան, փոխվի նոր, Մարալես։ Փոխվի։ Բա, իմ Մարալը շատ սիրուն աղջիկ է, շատ։ Երջանիկը եկել է դպրոցից։ Մենակ Երջանիկ ջան, էս ո՞նց անենք։ Այդ պուլտը ո՞վ ա տենց արել։ Լիլիթից ուզում եմ շորեր պատվիրեմ։ Պայուսակ։ Երեկո է, սիրելի հետևորդներ, որ ուզում ենք բոլորով համախմբվենք, թեյի սեղանի մոտ, թեյ խմենք, եւ սա էլ ադիբուդի եմ սարքում, կարամելով ադիբուդի, մի քիչ բուսայուղ եւ ինչը, այստեղ արդեն խտացրած կաթի վրա ջուր եմ լցրել, դարձել է մեկ բաժակ կաթ եւ սա։ Այստեղ էլ գետնանուշը, այս գետնանուշը բովեմ, թող երեխաները զբաղվեն։ Եվ աչքս չորս արած նայում եմ, հենց թռավ, ճտճտաց կուփը որ դնեմ։ Էս ինչ են է կտրում ձայնը, պարզ մեր տանը լսվում է։ Տեսնեմ ով է առաջինը, ապա, չեմ տեսնում, չեմ տեսնում։ Օ, հենա բացվեց արդեն։ Без звук թռավ էլի էն մեկը։ Դխկոց, ինչ շխշխկոց։ Կարելի է ֆոլգայով էլ փաթաթել։ Ես տեսել եմ, որ ֆոլգայով տենց անում են։ Օ, թող բարձրանա, շատ եմ լցրել։ Այ, հեսա հենց բացեմ, ինքը թռնում է, ինչ լավ բացվեց։ Ոյ, դնելս ու թռնելը մեկ եղավ։ Վերցնում ենք մեկ բաժակ շաքարավազ և լցնում այստեղ։ Հա, հեսա։ Սարքել եմ կաթը արդեն ու դնում ենք կրակին, որ հալվի։ Խտացրած կաթը բացում կաթ ես անում, խտացրած կաթով է համով, սովորական կաթով չէ։ Հա, կարամելը պատրաստ է։ Շաքար եմ ավելացրել, մի փոքր աղ եմ լցրել, մի քիչ սառի։ այստեղ, որովհետև ավելի մեծ է ու կողքերից էլ չի թափվի, չի պակասի, եթե Աշոտը չտանի։ Հա, ոնց չես սարքել։ Բա, կեր։ Վահա, ես կարամելը լցնում եմ։ Պետք է լավ խառնենք, որ բոլորի վրա էլ տարածվի, լցվի, կպնի, քաղցրանա։ Համա։ Հա։ Համեցի, արի։ Ինչ թաց է։ Կարամել։ Համով ա։ Էդ ինչ կինո եք նայում տենց։ Եվ ինչ կարծիքի եք, ամբողջը ուտեմ ու չտանեմ, խրխրթան համեղ և դարձել է մեր ամենօրյա ինչը, ուտելիքը, զբաղմունքը, այն որ կինո են նայում մի բան, պարտադիր սարքում տանում եմ։ Որոշեցի փորձել նոր գնած թեյը։ Բացենք, տեսնենք։ Ինչա, ոնց ա համը, տեսնեմ։ Հուսամ լավը կլինի։ Ոյ, հոտը լավն ա։ Հոտը լավն ա։ Ինչը չես կարանում։ Մի սովորի։ Ինչ ուժ։ Հələ արի տեսնեմ ինչ եք սովորում։ Արի հələ տենյամ ինչ ա պատահի իմ աղջկան։ Եկել ես դիմես դահլիճի օգնությանը։ Հա, մամ, դու ես իմ փրկությունը։ Ինչ ես ասում։ Ինչ թողել, հələ կանի։ Լա, մազերը, լավն ա։ Ուզում ես խմել։ Ինչ ես ասում, ինչ ֆիզիկա, ինչ բան։ Ֆիզիկա։ Հա։ Ո՞րն ա ձեր դասը։ Ուժը, ինչ ա, ուժը գիտեմ, հա, ուժը։ Ուժ։ Ուժ, ուժ, քաշեցին։ Ա, ուժ, քաշեցին։ Հա, ինչ ա։ Էդի չեմ կարող քաշել։ Այ, Լիլի։ Լիլիթը այդ դուռը փակի, գժված եկել է։ Ես էլ իմ կոֆե, ասում եմ, կոֆեի սեղանը։ Ես էլ կայնի թեյ եմ խմում, բան պիտի ցույց տամ։ Ինչ ա։ Լսի, այդ պիցցայի մասին ենք ասում, չգիտեմ այդ պիցցան ով ա։ Լսի, ասում ենք պարագրաֆ 34 ու պարագրաֆ Ջոուլն ա, Ջոուլի ուժն եք ասում։ Всё, արդեն մի գնա։ Ու պարագրաֆ 32-ը։ Մամա թող մի հատ թեյը խմի, ուժերը գա տեղը, ու բան եմ ցույց տալի, հիմա կասեք, էս ինչ դիզայն ա, էս ինչ ա, էստեղ։ 10 տարի հավաքում էր մերս։ Հա, բերվից հիմա կտեսնեք, կասեք, էս Նազոն, էս վազով, էս ինչ թազա դեսերտ ա դրել։ Բայց ասեմ, որ մի հատ գեղեցիկ դիզայն ա, քարեր են։ Դե ես բնություն սիրող մարդ եմ, բնության տենց սիրահար, ասել եմ, չէ, որ եւ ասել եմ, չէ, որ սիրուն քարեր տեսնում եմ, վերցնում ու գալիս եմ, բերում եմ։ Քարերի հավաքածու է ու ինչու եմ հիմա այս քարերը ես ուզում ցուցադրել, սիրելի հետևորդներ, որովհետև հետևորդուհի ունեմ, հետևորդուհի ունեմ, որ անդադ գրում է ու այսօր էլ մեկնաբանությունների տակ գրել էր, երբ քարերի այդ հավաքածուն ցույց կտաս։ Այսօր որոշեցի, որ ցույց տամ։ Հիմա ամել կցուցադրեմ։ Ուրեմն այս կլորիկ քարը գտել եմ այս Արփագետի մոտից ու ասեմ, որ այնքան կլոր ա, չգիտեմ, սա բնական է, թե արհեստական է ու ահագին, ահավոր ծանր քար է։ Չեմ իմանում, կոտրեմ մեջը ինչ կլինի, կամ կարող է ինչ-որ մետաղ է մեջը, չգիտեմ, բայց դե սիրում եմ, սենց պահել եմ։ Շատ եմ սիրում։ Այստեղ ուրեմն, տեսեք, էլի քար է։ Ինքը ժայռից եմ պոկել, ժայռաբեկոր է։ հետաքրքիր, սիրուն։ Իմ հավաքածուի մեջ դնում եմ այդպես։ Այստեղ էլի նորից ժայռաբեկոր է, ոնց որ թե փոքրիկ ժայռ լինի այդ վազի մեջ։ Շատ եմ սիրում ես իր այդ, չգիտեմ, հիմա կոտրեմ, արանքները ինչ կլինեն, ինչ չեն լինի։ Մեջը փայլեր էլ կա, ոնց որ թե տենց երանգ տա ոսկու։ Չեմ կարող ասել ինչ է, բայց ես սիրում եմ նման տիպի քարեր։ Անցանք հաջորդին։ Սրանք էլ էլի բնության հրաշքներ են։ Տեսնում եք, չէ՞։ Չգիտեմ, սա աղային ինչ որ նստվածքից է առաջացել, ինչ որ բան չեմ կարող ասել։ Փայլուն, փայլը տեղը։ Ահա, տեսեք ոնց է պսպղում։ Էլի մեր սարերից ենք, հա, տեսել ենք, վերցրել ենք։ Ընտիր փայլում, այն որ փայլը տեղն է։ Ասում են աղային հավաքածու աղերից է առաջացել, բայց ես համը փորձել եմ, աղի չի ինքը։ Նույնն էլ սա է, նույն կտորը, սա էլ է նույն այդպիսի կտոր, փայլուն, թափանցիկ։ Այստեղ սա հաստատ գիտեմ, որ օբսիդիան է, այն որ սատանի քար ենք ասում։ Սատանի քար ենք ասում, դա է օբսիդիան, ինքը բաց գույն է, թափանցիկ։ Էլի, ինչ ասեմ, այստեղ էլի փայլուն, տեսեք, կոտրվեց քարս, չէ։ Էլի փայլուն, տենց իրա մեջ ոսկյա ոնց որ սենց փայլեր լինեն, ինչ լինի, չեմ կարող ասել, էլի փայլուն քար է։ Որ քարը դուրս գալիս է, բերում եմ տուն։ Սա լրիվ ոսկու քար է, սիրուն է, չէ՞։ Չգիտեմ սրա անունը ինչ է, ինչ քար են ասում, ինչ չեն ասում։ Փայլուն։ Ոսկի եմ գտել։ Տեսեք, սա էլ է օբսիդիան, այն սատանի եղունգ, որ ասում են, սատանի քար, սա սևն է։ Սա էլ։ Օբսիդիանը շատ տեսակներ ունի, ավելի բացն էլ կա։ Ստեղ ունեմ, հեսա, նայեք, նայեք, հետևորդներ ջան, որ քար մշակող լինի, մի հատ լավ մատանու, որ քարը մշակեն, մի հատ լավ մատանու ակ կլինի։ Ինքան կան, հիմա թե ես է սառեց։ Քարերն է պետք է մոտիկից, չէ, ցույց տամ։ Քարերը պետք է մոտիկից ցույց տամ, բայց դե թե ես է սառեց։ Մի հատ թե ես խմեմ նոր ձեր թույլտվությամբ։ Այն մի թեյ ավելի համեղ էր։ Սրանք էլ սովորական քարեր են, ուղղակի ձևն ա դուրս եկել։ Էս մեկը էս ինչքան թեթև ա։ Իսքը, ձևը սենց կշարեմ։ Էս քարերի մեջ էլ փայլուն ինչ որ բաներ կան։ Օբսիդիանի տեսակ։ Ինքը օբսիդիան է, թե ագաթ է, չգիտեմ, մեջը այնքան հետաքրքիր նախշեր կան, որ սարքես մատանու ակ կլինի լավ։ Բա սրտիկը սուրա։ Սրտիկ քարը սուրա։ Ես իմ քարը, ուզում եմ ասել, ես իմ քարը խմեցի։ Ահա, սենց մոտիկից ցույց եմ տալիս, սիրելի հետևորդներ, իմ քարերի հավաքածուի մի մասը, վազի մեջ էլ կա։ Հիմնականում այս քարերը Ինձ գերել են իրենց տեսքով։ Հետաքրքիր է, չէ՞, որ ասեմ ես միշտ թանկ քարեր եմ, ոչ։ Իրենց տեսքն է ինձ գրավել, ես տեսքի համար հավաքել բերել եմ։ Նայեք, խխունջատիպ քար։ Չգիտեմ, ոնց է այսպես ստացվել, ինչ ա եղել։ Ինքը ամբողջությամբ քար է ու խխունջի տեսքով։ Այստեղ ունեմ սենց տափակ, չգիտեմ, սղլիկ, սենց ոնց որ թերթիկ լինի, ծաղկի տերև ոնց որ լինի։ Եվ պարապ եմ մնում, նստում եմ այդ քարերից, սենց պատկերներ եմ հավաքում ու ասեմ, որ լինում ա, սա հետաքրքիր, փայլուն, կարիճնվի քար։ Այստեղ ես ունեմ սենց հատիկավոր, տես սրանք օբսիդիանի տեսակներ են, ահա, մասի, այն որ ջրելուց ոնց որ երեկոյան գամ տուն ու հաջորդ օրը գնացի, տեսնեմ մարգի թմբի վրա լցված են մի բուռ այսպիսի գունավոր կանաչ է, սպիտակ է, քարեր, ես էլ հավաքեցի, բերեցի, սիրում եմ տենց բաներ։ Այստեղ ես քարերից մի հատ տեսեք, հավաքածու եմ տենց արել, նայեք, սիրտ ա, քար ա, առանձին կտորներ են, սա սրտիկ ա, սրտիկ քար ա, չէ՞։ Բնությունը ինչ հրաշք է, ինչեր ասես, որ պատկերում։ Սա ոնց որ թե նիզակ լինի, նիզակի ծայր լինի, սուր տենց։ Իսկ այս երկարն էլ ես այսպես ավելացնում եմ պոչը խոցված սիրտ։ Սիրուն ա, չէ՞։ Ես էլ այսպես։ Իրականը վայքի այդ սարերից եմ վերցնում, հավաքում եմ։ Ոսկի եմ ճարել, ոսկի։ Քարեր են, մամա։ Ոսկի քար։ Ինչ քար ա, այ մամա։ Ոսկի։ Մերին, Ինչ քար ա։ Մերի մտածեց մենք հարստացանք, ոսկի ենք ճարել, ծանր ա, է։ Ոսկի է։ Այո, տանում ենք, ստուգենք։ Լուրջ։ Հա։ Մամա, էսի ոսկի ա։ Հա։ Մերին վերցրեց գնաց, սիրելի հետևորդներ։ Քարս վերցրեց գնաց։ Դու Նայ ինչ հավասար կլոր ա, մամա։ Հա։ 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 Գտել եմ։ Որտե՞ղ ես գտել։ Ոսկու անուն տվիմ, թափ-թափ եկաք սաղդ։ Ասեմ եկեք վլոգ ենք նկարում, չեք գա։ Ոսկու անուն տվիմ, սիրելի հետևորդներ, ով քնած էր, արթուն կացեց ու վազեց այստեղ։ Նորից սիրուն լցենք, շարենք, հա։ Այսենց սիրուն շարենք։ Այսօր էլ այսքանը, սիրելի հետևորդներ։ Ձեզ ասում եմ բարի գիշեր, առողջ եղեք, լավ եղեք։ Մեծ հաճույքով, հավեսով դիտեք մեր վլոգները։ Լայքեք պարտադիր, բաժանորդագրվեք ու տարածեք։ Ես էլ իմ քարերը տանեմ։ Այսօր էլ օրը անցավ, այսօր էլ անցկացրինք, Աստված ջան։ Լույսը թող բարի բացվի, խաղաղ գիշեր լինի։ Բոլորիս էլ բարի գիշեր, հաջողություն։